Բարի երեկո։ Փակ TV եթերում լուրերի հետքերով հաղորդումն է։ Մենք աշխատում ենք ամենօրյա ռեժիմով, որպեսզի մեր հեռուստադիտողը մշտապես լինի տեղեկացված եւ բաց չթողնի օրվա ամենակարևորն ու բացառիկը։ ԱՄՆ-Իսրայել պատերազմի ֆոնին Թեհրանի հայկական թաղամասում հրթիռային հարված է հասցվել։ Ագրեսիայի հարվածի թիրախ է դարձել բնակելի շենքը, որը գտնվում է Թեհրանի հին հայկական թաղամասերից մեկում՝ Մաջիդիեում։ Վերջին տվյալներով բարեբախտաբար բնակչության շրջանում զոհեր չկան, սակայն որոշ բնակիչներ հայտնվել են փլատակների տակ։ Տեսանյութում երևում է տեղի բնակիչներից մեկը, Հայկին, որը պատմում է իրենց բնակելի համարելի վրա կատարված հրթիռային հարվածի մասին եւ քննադատում Դոնալդ Թրամփին նրա դաժանության համար։ Նշենք, Մաջիդիեն Թեհրանի հին հայկական թաղամասերից է։ Այն հայտնի իր ակտիվ կյանքով եւ զարգացած ենթակառուցվածքներով, որոնց ստեղծման եւ զարգացման մեջ մեծ ներդրում են ունեցել անձամբ իրանահայերը։ مورد اصابت موشک‌های آمریکای بی‌شرف ببخشید اینجوری دارم میگم قرار گرفته و Իրանը փորձում է խափանել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև Թրամփի խաղաղության ծրագիրը։ Նման հոդված է հրապարակել The Washington Times-ը։ Իրանից Ադրբեջանի Նախիջևանի ուղղությամբ վերջերս իրականացված անօթաչու թռչող սարքերի հարձակումը պարզապես հերթական լարվածության դրվագը չէ տարածաշրջանում, այլ նպատակաուղղված քայլ՝ միտված հարավային Կովկասում իրավիճակի ապակայունացմանը եւ Հայաստանի ու Ադրբեջանի միջև փխրուն խաղաղ գործընթացի խափանմանը։ Նշվում է հոդվածում. Քննարկվող ապագա համագործակցության առանցքային տարրերից մեկը թրիպ երթուղու զարգացումն է, որը պետք է կապի Հայաստանը, Ադրբեջանը եւ Նախիջևանը։ Նախագծի կողմնակիցների մտահղացմամբ այն կարող է զգալիորեն բարելավել Ադրբեջանի հիմնական տարածքի եւ Նախիջևանի միջև հաղորդակցություն, ինչպես նաեւ ընդլայնել առևտրային երթուղիները Կենտրոնական Ասիայի, Կովկասի եւ Եվրոպայի միջև։ Հոդվածում նշվում է, թե Թեհրանում նման նախաձեռնությունները մտահոգություն են առաջացնում։ Իրանը երկարաժամանակ կարևոր դեր է խաղացել Ադրբեջանի եւ Նախիջևանի միջև տրանսպորտային կապերի ապահովման գործում եւ իրանական տարածքը շրջանցող նոր երթուղիների ստեղծումը կարող է նվազեցնել նրա տարածաշրջանային ազդեցությունը։ Այդ համատեքստում Նախիջևանի ուղղությամբ վերջերս իրականացված անօթաչու հարվածները դիտարկվում են որպես ազդակ, որ Իսլամական Հանրապետությունը պատրաստ է հակազդել նոր տրանսպորտային եւ տնտեսական միջանցքների ձևավորմանը։ Հոդվածի հեղինակի խոսքով Իրանի գործողությունները ավելի շատ վկայում են թուլության, քան ուժի մասին։ Հարձակումը ներկայացում է որպես փորձ գնալով ավելի մեկուսացված ռեժիմի կողմից ապակայունացնելու իրավիճակը տարածաշրջանում Թեհրանի ազդեցության նվազման ֆոնին։ Նշենք նաև, որ Ադրբեջանի պետական հեռուստատեսությամբ հնչել են Իրանի նկատմամբ կոշտ տարածքային հայտարարություններ։ Հաղորդահարվարուհին եթերում հայտարարել է, թե Թավրիզը ադրբեջանական է, այլ ոչ թե իրանական, այն անվանելով Ադրբեջանի պատմական տարածք։ Նրա խոսքով Թավրիզը, ինչպես նաև Խոյը, Արդեբիլը, Ուրմյան եւ Զենջանը պատմական ադրբեջանական հողեր են։ Հաղորդավարուհին նաև նշել է, որ այդ տարածքները պետք է ազատագրվեն, ինչը փաստացի ընկալվում է որպես Իրանի նկատմամբ ուղիղ տարածքային պահանջ։ Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընը հետևել է ռազմավարական թեւավոր հրթիռների փորձնական արձակմանը, որը իրականացվել է ռազմածովային ուժերի Չվեհ-Յոն էսկադրային կործանիչից։ Ըստ պաշտոնական հաղորդագրության, իրականացվել է հերթական փորձարկումը գնահատելու Կորեայի ժողովրդական բանակի ռազմածովային ուժերի էսկադրային կործանիչի օպերացիոն կարողությունները։ Փորձարկման շրջանակում արձակվել է ռազմավարական թեւավոր հրթիռներ։ Կիմ Չեն Ընը փորձարկմանը հետևել է տեսազանգի միջոցով եւ ղեկավարել գործընթացը։ Նշենք, սա վերջին շաբաթվա ընթացքում նույն նավից արդեն երկրորդ նմանատիպ արձակումն է։ Ընթացիկ փորձարկումները գնահատվում են որպես ուժի ցուցադրություն՝ ի պատասխան Հարավային Կորեայի եւ ԱՄՆ-ի շարունակվող համատեղ զորավարժությունների։ Տվյալների համաձայն արձակումը իրականացվել է Փհենյանի զսպման միջուկային ներուժն ընդգծելու նպատակով։ Կիմ Չեն Ընը մեծ գոհունակություն է հայտնել, որ հաստատվել է ռազմավարական զենքի ինտեգրված հրամանատարության համակարգի հուսալիությունը, ինչպես նաև նավի ինտեգրված մարտական համակարգի գերազանցությունը։ Էսկադրային ականակիրը շուրջ 5000 տոննա տարողությամբ բազմաթիրախային ականակիրների նոր դասի գլխավոր նավ է, որը Փհենյանը ներկայացնում է որպես ռազմածովային ուժերի ուժեղացման եւ ծովային միջուկային զսպման կարևոր տարր։ Հայաստանի Հանրապետության տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարար Դավիթ Խուդաթյանը Փարիզում հանդիպում է ունեցել Թուրքիայի էներգետիկա եւ բնական պաշարների նախարարի հետ։
Նշվում է, թե ի շարունակություն անցած տարի հունիսին Ստամբուլում կայացած հանդիպման քննարկել են Հայաստանի եւ Թուրքիայի միջև էներգետիկայի ոլորտում համագործակցության հնարավորությունները։ Ընդգծելով երկու երկրների միջև էներգետիկայի ոլորտում ուղիղ փոխգործակցության զարգացման պատրաստակամությունը, քննարկել են հետագա քայլերն ու տեխնիկական մանրամասները։ Հիշեցնենք, Փարիզում մեկնարկել է միջուկային էներգիայի երկրորդ գագաթնաժողովը։ Փարիզում է գտնվում նաև ատոմային էներգիայի միջազգային գործակալության գլխավոր տնօրեն Ռաֆայել Գրոսին։ Իսրայել-Իրան լարվածության ֆոնին Փաշինյանը միջուկային էներգիայի երկրորդ գագաթնաժողովի ժամանակ իր ելույթում հայտարարել է փոքր մոդուլային ռեակտորի տեխնոլոգիային անցնելու Հայաստանի որոշման մասին։ Նա նշել է, թե Հայաստանի Հանրապետության ատոմակայանի կյանքը կերկարացկեն մինչև 2036 թվականը եւ կանցնեն մոդուլային ռեակտորի։ Փաշինյանը հիշեցրել է, որ մոդուլային ռեակտորներն ավելի կարճ շինարարական ժամկետներ են պահանջում եւ որ հզորությունը կարող է ընդլայնվել, ինչն ավելի լավ է համապատասխանում Հայաստանի էլեկտրացանցերի կարիքներին։ Դեռ հարց է մնում, թե որ երկրի արտադրության ռեակտորների վրա կառնի Հայաստանը։ Վարչապետը փակագծեր չի բացում։ Նշենք նաև, որ միջազգային էներգետիկ գործակալությունը առաջարկել է պատմության մեջ ամենամեծ ծավալով նավթի պահուստները ազատել, որպեսզի կայունացվի շուկան։ Առաջարկվող ծավալը գերազանցում է 182 միլիոն բարելը։ Սպասվում է, որ որոշումը կընդունվի մարտի 11-ին։ Այն հաստատելու համար անհրաժեշտ է գործակալության բոլոր 32 անդամ երկրների համաձայնությունը։ Եվ վերջում օրվա տեսանյութ։ Բայկալ լճում սառույցը տպավորիչ ձայնով ճաքել է ուղիղ զբոսաշրջիկի ոտքերի տակ։ Հսկայական ճաքը ձգվել է ափի երկայնքով եւ կարող է հասնել մինչև 30 կիլոմետրի։ Նման ճաքի առաջացման պահը ուղիղ տեսնելն ու այն տեսախցիկով ֆիքսելը համարվում է մեծ հաջողություն։ Я понимаю, все прекрасно. Вот это повезло. Вот, красиво как бывает. Ой, бля. Все хорошо. Այսօրվա համար այսքանը։ Իսկ դուք շարունակեք մնալ Փակ TV-ի հետ լուրերի հետքերով եւ մի մոռացեք դառնալ մեր YouTube-յան ալիքի բաժանորդ օրվա ամենակարևորն ու բացառիկը բաց չթողնելու համար։